Հայաստանի Հանրապետության առևտրի արդյունաբերական պալատը, համագործակցելով միջազգային մասնավոր ձեռնարկատիրության կենտրոնի հետ, Շիրակի և Վայոց ձորի մարզերում իրականացրեց երիտասարդ գործարարների ակադեմիան, որում ներգրավված էին Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերից շուրջ 40 երիտասարդ գործարարներ։ Մենք որպես պալատ, որպես առևտրի արդյունաբերական պալատ, կազմակերպեցինք երիտասարդ գործարարների ակադեմիան Հայաստանի տարբեր մարզերում, հյուսիսային և հարավային, այն կոնկրետ սովորեցնում ենք մեր բիզնեսին ինչպես արտահանել, ինչպես աշխատել էլեկտրոնային հարթակներում, այսինքն վաճառել միջազգային էլեկտրոնային հարթակներում, ինչպես կազմակերպել գրագետ մարքեթինգ։ 2022 թվականի գարնանը Հայաստանի Հանրապետության առևտրի արդյունաբերական պալատը Վայոց ձորի և Շիրակի մարզերում նաև իրականացրեց ֆոկուս քննարկումներ երիտասարդ գործարարների շրջանում առկա խնդիրները թեմատիկայով։ Քննարկումների շնորհիվ վերհանվեցին մի շարք հիմնախնդիրներ։ Առաջնային էր մասնագետների սակավությունը և համապատասխան հմտությունների բացակայությունը, հատկապես կաշեգործության, կոշկակարության, քիմիական արդյունաբերության, հյուրընկալության, բժշկության, վաճառքի, մարքեթինգի և զբոսաշրջության ոլորտներում առկա է մասնագետների պակաս։ Կոնկրետ իմ տուրիստական կազմակերպությունում ստեյշնում մենք ունենք խնդիր, օրինակ արտագնա տուր մենեջերների, ներգնա տուր մենեջերների, ունենք օտարալեզու մասնագետների խնդիր, ունենք ծրագրի իմացությունների խնդիր, մարդիկ կամ երիտասարդները, ովքեր գալիս են մեզ մոտ վերապատրաստվելու կամ գալիս են արդեն ցանկությամբ աշխատելու, նրանք կամ գրեթե տեղեկություն չունեն ինչի առհասարակ զբոսաշրջությունը կամ բացարձակապես չգիտեն ուր են գալիս, ինչի համար իրենց ուղղակի աշխատանք է պետք, և մենք այստեղ ֆինանսներ ենք ծախսում նրանց վրա, ժամանակ ենք ծախսում վերապատրաստում, այնուհետև նրանք որոշում են, որ պետք է հեռանան։ Այստեղ բախվում ենք արդեն մի հատ ուրիշ խնդրի, երբ որ պայմանագրային աշխատողներ ենք որպես այդպիսին ձևակերպում, բայց պայմանագրից էլ վախենում են, ինչի համար, որովհետև իրենք վստահ չեն, որ իրենք կարողանան մեկ տարի ստանդարտ մնալ, աշխատել և այլն։ Սկսեցինք փնտրել նոր կադրեր, շատ դժվար էր գտնել, որովհետև մենք ունեինք շատ կիստ աշխատակազմ և բնականաբար երիտասարդները պարտավոր չէին ոչ գիտական կոչում ունենալու, ոչ բարձրագույն կրթություն ունենալու։ Ուսումնարաններից չենք գտնում, որովհետև մեր մոտ պրոցեսը հակառակն է, մենք աշխատակցին ընդունում ենք աշխատանքի, հետագայում ուղարկում ենք ուսումնարան, որպեսզի արդեն դիպլոմներն ունենան, սերտիֆիկատները, որ ամեն ինչ ճիշտ լինի իրավաբանորեն, բայց իրականում հաստատի մենք ենք պարապում մեր աշխատակիցների հետ, մենք փնտրում ենք, երբ որ մենք փնտրում ենք, հիմնականում նայում ենք, որ արդագնա աշխատանքներ կատարող երիտասարդներից վերցնենք, ովքեր որ կոնկրետ կշտացել են դրսից, որ դուրս գնալու էլ միտք չունեն, չնայած եղավ դեպք, որ մենք վերցրեցինք, սովորեցրեցինք, էլի կորցրեցին, էլի գնացին արդակնա աշխատանքների։ Քննարկումների արդյունքում պարզ դարձավ, որ գործատուների մեծ մասը պատրաստ է ակտիվ ներգրավվածություն ունենալ աշխատանքի վրա հիմնված ուսուցում կազմակերպելու գործընթացին, դրանով իսկ նպաստելով տնտեսության տարբեր ոլորտների զարգացմանը և իրենց ներդրումն ունենալով որակյալ մասնագետներ պատրաստելու գործում։ Ֆինանս և տղամարդկանց ներառելու ուսումնական պրոցեսի մեջ բազա ունեցող մասնագետներին գվերցնենք, մոտավորապես 6 ամսից 1 տարի կպատրաստենք, նոր հիմնական աշխատանքի կընդունենք։ Ինձ համար իրականում շատ դժվար է այս պահին պատկերացնել աշխատակազմի ներգրավման հետ կապված ռիսկերի հաղթահարումը։ Մի տեսանկյունից, որ գտնել մասնագետ, որը կարողանա լիարժեք այդ ամբողջ տեխնոլոգիան յուրացնի, և մյուս տեսանկյունից, որ այդ մասնագետը երկար կմնա քեզ մոտ և այդ հեղինակային տեխնոլոգիական այդ ամբողջ փաթեթը իր հետ չի տանի ընդամենը 1 ամիս անց։ Մենք կադրային խնդիր ունենք ոչ միայն կրթական տեսանկյունից, այլ նաև կադրային խնդիր ունենք էթիկայի տեսանկյունից։ Բնակավարը մի քիչ շատ նեղ մասնագիտական է, նաև տեխնիկներին եմ պատրաստ աջակցել, որպեսզի իրանց գիտելիքները ոնց որ ավելի նեղ մասնագիտական դարձնեն այս բնագավառում։ Ես նույնիսկ տեխնիկ չեմ կարողանում գտնել, ով առնչություն ունեցել է սարք սարքավորումների հետ։ Հումքի առաջնային որակը կախված է անաստապահությունից, նաև պատրաստ եմ իմ փորձով կիսվել այն մարդկանց հետ, ովքեր ուզենան ոլորտում ինչ-որ բաներ փոխեն, այսինքն գնանք անաստապահների հետ, գյուղացիների հետ խորհրդակցենք, ինչպես կարելի անել, որ կաշվի հումքը դարձնել մեր համար ավելի որակի տեսանկյունից ավելի լավ, իսկ իրանց համար ավելի շահեկան։ Պալատի ներկայացուցիչները վստահ են, որպեսզի նախաձեռնությունը համընդհանուր դառնա, անհրաժեշտ է ստեղծել պետություն մասնավոր հատված ամուր երկխոսություն, որտեղ միջնորդ օղակ կարող է հանդիսանալ Հայաստանի Հանրապետության առևտրի արդյունաբերական պալատը։ Զարմանալի չէ, որ այդտեղ նույնպես մասնագիտական կրթության խնդիրները, որակյալ կադրերի խնդիրը, հա, մարզերում ավելի ցայտուն է երևում, միգուցե ավելի ցայտուն, քան Երևանում, որովհետև հոս կա մարզերից դեպի Երևան լավ որակյալ կադրերի, և մարզերում ձեռնարկատերերը
մնում են առանց որակյալ կադրերի։ Իհարկե սա բացարձակ չէ, բայց խնդիրը առարկայական է եւ խնդիրը գնալով ավելի աճում է, պրոբլեմը ավելի մեծանում է եւ այստեղ ես կարծում եմ պալատը պետք է առաջարկություններ ձևավորի և ներկայացնի պետությանը, որպեսզի որոշակի լուծումներ կարողանան գտնել։ Մենք ունենք խնդիր գործատուների հետ կապված։ Դա մեծ խնդիր է, եւ որպեսզի լուծենք այդ խնդիրը, ես կարծում եմ, որ հաճախակի պիտի մեր կրթության բարեփոխիչները, այսպես ասել, կազմակերպեն հանդիպումներ, վերապատրաստումներ նաեւ գործատուների հետ, հա, որպեսզի մենք կարողանանք ընդհանուր, այսպես այս գլոբալ խնդիրը դուցենք գործատու, մկու և միազորված մարմին։ Նախնական միջին մասնագիտական կրթության ոլորտում բոլորի համար, նաև նախարարության համար հասկանալի է, որ այս համակարգը պետք է շատ լուրջ համագործակցություն ծավալի գործատուների հետ, որովհետև այն ինչ սովորեցնում են այս ոլորտում շատ պրակտիկ է, և առանց այսպես գործնական տարերի, առանց գործատուի պահանջները հաշվի առնելու, որևէ քոլեջ չի կարող արդյունքի հասնել։ Դրա համար վերջին տարիներին Հայաստանի որոշ հաստատություններում ներդրվել է այսպես կոչված դուալ կրթության համակարգը, որը ենթադրում է, որ քոլեջի ուսանողը իր ժամանակի առնվազն կեսը պետք է անցկացնի գործատուի մոտ, այսինքն արտադրական պրոցեսներում, ոչ թե պետք է նստի քոլեջում, ժամանակ սպանի եւ այլն, այլ բավական մեծ ժամանակ պետք է անցկացնի հենց գործատուի մոտ, որպեսզի այդ պրակտիկ հմտությունները ձեռք բերի։ Այս իմաստով իհարկե սա լուրջ առաջընթաց է, նաեւ Հայաստանում ընդունվել է աշխատանքի վրա հիմնված ուսուցման հայեցակարգ, որը նույնպես կարևորում է այն հանգամանքը, որ ուսուցումը ոչ թե պետք է լինի տեսական, ինչ-որ վերացական մի բան, այլ սերտաճած աշխատանքի հետ։ Ցավոք սրտի, մեր կրթական համակարգի մասնագիտական կարողությունները այս տարիների ընթացքում բավական հետ են մղվել։ Այսինքն լավագույն կադրերը չեն ուզում գնալ քոլեջներում աշխատել, բուհերում, բավական արդեն տարիքով են մարդիկ եւ երբեմն չեն տիրապետում նոր տենդենցներին, նոր միտումներին, իսկ աշխատավարձերն էլ ցավոք այդ դասավանդողները այնքան ցածր են, որ լավագույն մասնագետը չի գնում քոլեջում դասավանդելու։ Հայաստանի Հանրապետության առևտրի արդյունաբերական պալատը մասնագետների իսկական խնդրի լուծման ուղի է առաջարկում գործարար ոլորտի ներկայացուցիչների և պետական համապատասխան կառույցների միջև ակտիվ համագործակցությունը։ Ըստ էության և տեղական ինքնակառավարման մարմիններն ունեն ռեսուրսներ, որոնց մասին մեծ հաշվով իրենք այդքան էլ տեղեկացված չեն, և տիվը որպես կառավարման օղակ կարող այդ ռեսուրսները բավականին լիարժեք կերպով օգտագործել իր շահ համայնքի զարգացման։ Մյուս կողմից մենք ունենք ռեսուրս մասնավոր սեկտորի տեսանկյունից, և մեծ հաշվով էլի մասնավոր սեկտորն էլ մեծ հաշվով չի մանրամասն ուսումնասիրել այդ բոլոր ռեսուրսները, և կարելի էր գտնել այն հատման կետը, որտեղ փոխշահավետ համագործակցություն կծավալվեր։ Թեև Հայաստանում աշխատանքի վրա հիմնված ուսուցման պրակտիկան կիրառվում է առանձին ոլորտներում, սակայն դրանց քանակը բավարար չէ կայուն արդյունք ունենալու համար։ Հարկավոր են ինստիտուցիոնալ լուծումներ։